Սիղարուլի ակցենտի ծակարտոլս ախլա դարչեուլի պրեզիդենտիս ինտերվիու ու էրդես մթավորի թեմա ռուսե ծակարտոլս ուրդի որդպեպի դա կարտուլի դելեգացիս գամգզավրաբի սագետխի Սոչիս օլիմպիադազե։ Գյորգի Մարգոլաշվիլիս դիդի պոլիտիկա ինաուգուրացիամդ է էրթիկ ուերիթադր է Հուսետիս պիրվալ արխս է, սագարեո պոլիտիկուր պրիորիտետեպս է արչովուլի պրեզիդենտի այուդիտորիստույս գասագը բենազես այուբրեպս, Ինտերյուս Մսրայլո բիսը Սուլ ծոտա օրջեր Մարգոլաշվուլի Հուսատիս պատրիարքիս կիրիլես միլոցվաս ախսենեպս, ռոմելից ման արջևնեմշի գամարջոյպաստան դակավ շիրեպիտ մի իղո։ Արջևոլմա պրեզիդենտմա մարդմադիդել Մոխարուլի ուարում Հուսետիս պատրիարգմա մոմիլոցը արջևն էպշի գամարջովա։ Ես զուստատիս պոնիար ումելի ծալիան միշնալովանիա չույնդույս, որի մարդմադի դեպելի էրիստույս։ Եսի խոյի միս խազգասմարով միսիար է բիրոմ լեպից պոլիտիկոս լոգի ագրեսիվուլիդան ռացիոնալուր չարչոյպշի, չույն գաղգզանրետ բատոնի զուրաբաբաշի ձպրաղաշի, դա չույն տկիտրոմ ունացիլովաս մի վիղեպ Սոչիս օլիմպիա դաշի դա չույն մողսենի տածաբուլի փորնի։ Ապոզիցիան Մարգոլաշվիլիս ինտերյուս սամարցխույն ուծոդա, գանսակութրաբուլի կրիտիկակի արջավուլի պրեզիդենտիս գանցխադեպամ Սոչիս օլիմպիադազը դաստրեպիս շեսածլեպլոբազը գամոյիցույա։ Արիս սամարցխույնը նեբիսմիերի սուվերնուլի սախըմցիպոստույս, իմիտ որոմ կոյղմիս պրեզիդենտի սակութարի կոտնիս օկուպանտթան սավուբարշի արձերտխել առախսենեպս, ուտղաս օկուպացիաս արձերտխել առախսենեպս, դեղունի լեպիս Սակութար սախլեպշի դաբրունեպիս այուցիլոգլոպաս արձերտխել առախսենևս իմ ումթավրես սախըմցի խոյբրույդ այրումնուլ սուվերենտետիս թուալսազրիս հարսեպում գամոծոյպս, ռոմելից սակարտոլուսը դա Հուսետիս ուրդիրթովեպ Վի մորեպ արի սամշովոլ ուզգալատի դա մետի առապերի։ Մեն ամդույլատ ուչիրով թուծավոս ախանցպով վիմջած մագիս պուլի եքնել։ Նոդար խադուրիս գանցխադեպիտ պինանսորիմ խարը ուզրունվալ ոպելի իկնեբա իմ շեմտխավաշի, Թուր չվեն դավին ախավտ, դարչենիլ թու էպիս գանմալու բաշիրոմ, ոլիմպիադազ է շեից լեպա մողտես, չվենի կեղնիստույս մի ուղեբելի դա շե ուրած կոպելի ռամ, մաշին ես կատացղոտի լեպա գադայի սինջեպա։ Մարդուելի գունդիս դար Մուսախլեովան դա խալխմա պիրոլիշի մովիսմինա արջևուլի պրեզիդետից խրիդա ձալիան գուլցպելի դա ձալիան թպիլի սավուբարի։ Ես ինտերյու եմսախ ուրեպո դա իմասրով որկեղան աշորիս տածաբուլի ուրդի երթովա կադավի� Սակարտվոլոս օլիմպիորմա կոմիտետ մազանդրի թամաշեպշի մոնեց իլեովիս գադեցղոտիլ է բարամդենի մե թույստին մի իղո, ռասեց սազոգադոյպիս նացիլիս պրոտեստի մոգո, Սոչիս օլիմպիադա մոմավալ ծ